Սեղմեք հենց այս կոճակը, եթե ցանկանում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որը կիսաբաց լուսամուտները պատրաստել է ձեզ համար։ Ասում են տարին ինչպես սկսես, այնպես էլ կշարունակես։ Մենք տարին սկսում ենք իրականացնելով երազանքները։ Դուք միացել եք կիսաբաց լուսամուտների տարեվերջի ամանորի ամփոփիչ թողարկմանը։ Բարի երեկո։ Տարեվերջի ու տարեմուտի այս օրերին ընդունված է ամփոփել արդյունքները։ Այս տարի արդեն վերջին անգամ մենք ամփոփում ենք միասին կատարած աշխատանքի արդյունքները։ Դե ինչ, անցնող տարին ոմանց համար ժպիտի, իսկ ոմանց համար էլ դժվարությունների տարի է։ Թող բոլոր դժվարությունները ու ամենօրյա հոգսերը մնան նախորդ տարում և այս նոր տարին նոր հաջողությունների ու նոր ձեռքբերումների սկիզբ լինի։ Доживу я до того, чтобы у меня было вывести детей из этого положения. Эстер? Հաստորեն երազանքները իրոք ամանումին կատարվում է։ Ամեն ինչի կհավատաս, թավտան է։ Դերիվը չեմ կարողանում ասկանալ։ Չէ, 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 ահակո։ Չէ։ Մենք չգիտեմ ինչ ասեմ, ժողովուրդ, ես ամենամեծ նվերն էր, որ ես երբևէ կարայի ունենայի, ես նույնիսկ չէի սպասում, ես մտածում եմ, որ ինքս տանջվեմ, որ եմ էր խեքին ապահովեմ։ Կիսաբաց լուսամուտները մեր բոլորի տունն է, մեր մեծ ընտանիքը։ Եվ անցյած տարին ամփոփելով մենք վստահաբար կարող ենք ասել, որ այն նոր ձեռքբերումների և նոր հաջողությունների տարի է։ 2016 թվականին Միացյալ Նահանգներում տեղի ունեցավ Family Rescue Fund-ի առաջին գալա ընթրիքը, որի արդյունքում հավաքագրվեց 102,000 դոլար։ թվականի հունիսի 5-ին Կալիֆոռնիա նահանգի Բրբանկ շրջանի Արբատ հանդիսությունների սրահում տեղի ունեցավ Կիսաբաց լուսամուտների և Family Rescue Fund-ի առաջին գալա երեկոն։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը 4-րդ անգամ իր շուրջն էր հավաքել Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող մեր հայրենակիցներին։ Կարիքավոր ընտանիքներին օգնության ձեռք մեկնելու գաղափարի շուրջ հավաքված հյուրերը նշում էին, որ մեծ երջանկություն է ուրիշներին օգնելը։ Նրանց խոսքով յուրաքանչյուր հայի պարտքն է լինել հայրենակիցների կողքին, անկախ իրենց բնակվելու վայրից։ Աջակից լինելով ցանկացածին, ով կամենում է փոխել կյանքն ու ապրել նորովի։ Մենք այսօր կարող ենք հպարտանալ, որ մշտական աջակիցներ ունենք և հուսով ենք, որ Family Rescue Fund-ի և Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի ձեռնարկներին միացած նոր անդամները ևս կմնան մեր կողքին։ Անցյալում թողնելով իրենց մռայլ կյանքը, Գրիգորյանների, Գևորգյանների, Ենոքյանների ու Խաչատրյանների ընտանիքները այսօր ապրում են բարեկեցիկ պայմաններում։ Տարբեր ճակատագրեր ունեցող այս ընտանիքներն ունեն ընդհանուր երազանք՝ արժանավայել պայմաններում մեծացնել իրենց երեխաներին։ Իսկ նրանց երազանքներն իրականություն դարձան ԱՄՆ-ում գործող Wells Fargo Bank-ի United Healthier Career College-ի ԱՄՆ-ում ապրող մեր հայրենակիցներ Ջեք Թորոսյանի, Օվակիմյանների ընտանիքի և Լիդա Ռոստոմյանի նվիրաբերությունների շնորհիվ։ Նրանք հույս ունեն, որ իրենց այս նախաձեռնությանը կմիանան նոր անուններ և բնակարաններով կապահովեն նոր ընտանիքներ։
Համանորը սիրում են եւ անհամբերությամբ սպասում են գրեթե բոլորը այն եզակի տոներից է, որը նշվում է աշխարհի շատ երկրներում։ Զենֆիրա Հովսեփյանի ընտանիքի համար սա թերևս ամենանշանակալի ու ուրախ ամանորն է։ Տարիների սպասումից հետո իր 4 երեխաների հետ Զենֆիրան նոր տարին կդիմավորի նոր ու լուսավոր բնակարանում։ Սա Family Rescue Fund-ի ամանորյա հերթական նվերն է։ Հուսահատությունը Զենֆիրայի համար չէ։ Նա ուզում է իր օրինակով ցույց տալ, որ ցանկացած իրավիճակում պետք է պայքարել եւ հասնել նպատակին։ Ամուսնու մահվանից հետո 36-ամյա Զենֆիրա Հովսեփյանը իր 4 երեխաների հետ բնակվում է Էջմիածին քաղաքում։ Երիտասարդ կինը ստիպված է միաժամանակ լինել թե հոր, թե մորդերում։ Զենֆիրան այսօր պատրաստ է ցանկացած աշխատանք կատարել երեխաներին ուսումից չկտրելու համար։ Գումար չունեմ, բայց բարություն եմ ուզում դնել շրջանառության մեջ, որովհետև անպայման հետ է գալու, ասում է նա։ Զենֆիրայի երեխաները տարբեր երազանքներ ունեն։ Ես ասացի, բոլորը գրում եք ձեր ցանկությունը, պահում եք, մենք ինչ ենք ցանկանում, որ ունենանք։ Գրելա երազում եմ, ուզում եմ որ տուն ունենանք, մեքենան են, բայ հիշեցի, ուզում եմ բարի papa ունենանք։ Ամանորին կատարվում են բոլոր երազանքները։ Եղևնիները դառնում են տոնածառեր եւ գալիս է Սանտա Կլաուսը։ Ամենասիրելի պապիկն աշխարհում, որը ստանում է նամակներ ամբողջ աշխարից փոքրիկներից եւ իհարկե անձամբ այցելում այն երեխաներին, ովքեր շատ են հավատում ամանորի հրաշքին։ Մենք էլ ամանորին ընդառաջ որոշեցինք իրականություն դարձնել նրանց ամենանվիրական երազանքը՝ տուն ունենալը։ Բնակարանը արդեն կահավորված է եւ տոնական շունչը ստացած սպասում է իր նոր տերերին։ Ոնց եք։ Փարքաս լավ եք։ Գալիք համանուրն ենք, եկել ձեր շնորհավոր ենք։ Ոչ, շնորհակալություն, համոզեցեք։ Հեքիաթային ամանուրի ենք պատրաստում։ Լուրջ եկա։ Եվ ձեզ ուզում ենք առաջարկել, որ մեր հետ մի գեղեցիկ միջոցառման գնանք։ Ես։ Համաձայն ես։ Հա։ Հա։ Իսկ դու։ Այո։ Այո։ Հիմա մենք կգնանք անակնկալներով լի գեղեցիկ միջոցառում ալինելու հատուկ ձեր համար։ Անակնկալ այցը զարմացրել էր Զենֆիրային, բայց պետք էր պահել գաղտնիքը։ Պավելն ու Նոեմին արդեն նամակ են գրել Սանտային, ով իրականացնում է բոլոր երազանքները։ Արի եկավ սուսուփուս իր հետ վերս ուտուբուկ, ձում էր պապին այցել ենք ծի հետ նվեր մեզ բելենց։ Հիմա մենակ ձեր թույլտվությամբ մենք եւս մի ընտանիք ունենք այստեղ ապրող, որ հիմա այսենց բոլորով կբարձրանանք, իրենց էլ կվերցնենք ու միասին կգնանք այդ միջոցառմանը։ Գնանք, խնդիր չկա, գնանք։ Ամեն կծանոթանա, կտեսնենք, թե ինչ փոքրիկներ կան ենի հրաշք մանուկներ, անպայման։ Պայմանավորվեցինք։ Զենֆիրան ու երեխաները նույնիսկ չէին էլ կարող պատկերացնել, թե ինչ է սպասվում նրանց առջևում։ Դե ինչ, հասանք։ Կայս մարիս։ Ահա, համեցեք, համեցեք, մեզ սպասում են։ Համեցեք։ Ահա, համեցեք։ Համեցեք։ Ահա, համեցեք։ Կայս ձեզ։ Ողջույն Զենֆիրա, համոզված եմ, որ ձեր ընտանիքի համար սա թերևս ամենաուրախ ամանորն է լինելու։ Թող որ այս նոր տարին բազմաթիվ երջանիկ պահեր, ժպիտներ պարգևի ձեզ ու ձեր ընտանիքին։ Ասում են ամանորի գիշերը, երբ հյուր ես գնում շնորհավորելու, երբեք դատարկա ձեռն դա չես անում։ Գոնե մեկ խնձոր պետք է ավելացնես տան սեղանին եւ լցնես տունը բարեմաղթանքով ու օրհնանքով։
ես էլ իմ հերթին բարեմաղթանքը ու օրնակ ուղարկում եմ ձեր։ Վայրաս ջան, ներ։ Իդեպ այն բնակարանը, որտեղ դուք հիմա գտնվում եք, սիրով ձեզ են նվիրում Family Rescue Fund-ը եւ կիսաբաց լուսամուտները։ Շնորհավոր։ Զենֆիրա ջան, եւ բնականաբար։ Շնորհակալ եմ։ Խոսքեր չունեմ։ Ես չգիտեմ ինչ ասեմ, ժողովուրդ։ Այս ամենամեծ նվերն էր, որ ես երբևէ կարա եմ ունենալ։ Ես նույնիսկ չէի սպասում, ես մտածում եմ, որ ինքս կտանջվեմ, որ ներ հեքին ապահովում եմ տնով։ Ես նոր ապագայով դուք ինձ ամենամեծ նվերը չգիտեմ։ Այս ամենամեծ նվերը ես կարայի ակնկալեի, սպասեի նման նվեր ես չէի սպասում անկյացնում։ Ես մեզ կոմունալների մասի նրամակ ես վեր, բայց ինչ նվեր ստացար։ Զենֆիրան չէր կարող բառերով արտահայտել այն, ինչ զգում էր։ Տարիներ սպասումից հետո իր 4 երեխաների հետ նա նոր տարին կդիմավորի նոր ու լուսավոր սեփական տանը։ Զենֆիրայի ընտանիքի հետ նրա ուրախությունը կիսում էին նաև հարևանները։ Զենֆիրա ջան, ըստ հայկական ավանդույթի հարևաններն էլ հրաշք հարևաններ ձեր կողքից։ Շատ շնորհակալ եմ։ Խոսքեր չունեմ, ժողովուրդ Աստված անսահման օրհնի, չգիտեմ ոչ մի ձեր, ոչ մի ձեր, ոչ մի ձեր։ Ես ինչ մեծ նվեր արեցիք ինձ, այդ մեզ, այդ խոսքերով չեմ կարա ասել։ Դուք էլ ուրախանաք, ով ինչ երազանք ունի, ոնց որ իմը կատարվեց անսպասելի, իմ հավատքը ինձ օրհնեց։ Ես ամենամեծ նվերն էր, որ ես պատկերացում անգամ չունեի, այն մարդը կհասկանա, որ անցել այդ ճանապարհով։ Շնորհակալ եմ Աստծուն, շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ, որ Աստված լսեց իմ աղոթքները, պատկերացում եք, Աստված չթողեց ինձ իմ բալիկներին, որովհետև ես անմնացորդ ինձ ու իմ երեխեքին նվիրել եմ Աստծուն, որ ինքը պիտի մեր կողքին լինի։ Ասեց, ես եմ այրու և որբի տերը, ու ինքը տեր եղավ, ինքն իր կողքին եղավ ձեր միջոցով, ինքը հասավ մեզ, ինքը օգնեց մեզ։ Զենֆիրայի խոսքով այս տունն իսկական ամրոց է իրենց համար, ու իր ամենահամարձակ երազներում անգամ չէր կարող պատկերացնել, որ այսպիսի տուն կունենա։ Զենֆիրա ջան, ձեր փոքրիկներին նաև առաջարկեմ, տոնածառը արդեն պատրաստ է ամանորը դիմավորելու, բայց վերջին խաղալիքն է մնում, որ դուք ինքները տամրացնեք տոնածառին, նաև ասեմ, որ այն նվերների մասին, որ խոսում էինք, հա, այդ բոլոր տուփերը ձեր նվերներն են, ձեր ընտանիքի համար։ Փոքրիկներն էլ անհամբեր բացում էին տոնածառի տակ դրված նվերները։ Դե ինչ, նաև շրջենք բնակարանով։
Գնացքի մեքենա ունեի։ Այո։ Ի՞նչ լավ, դուք բոլոր բոքսերի մասին մտածեք։ Լվացքի մեքենա, սառնարան։ Իմիջայլոց ասեմ, որ սառնարանը նախապատրաստված է արդեն ամանորյա օրերին։ Եվ շնորհակալություն Երևան Սիթի սուպերմարկետների ցանցին այդ ամենի համար։ Ես հայտնեմ խորի շնորհակալություն, որ նման մեծ բարի գործներություն եք ծավալում եւ այսպես մեր կողքին եք, էլի ժողովուրդը դուք լավն եք, էլի ձեր ցավը տանեմ, ախր ոչ մի բան չեմ կարում գտնեմ ասեմ։ Նույնիսկ վարագույրների մասին եք մտածել։ Նա շրջում էր շոշափում ցանկացած իր համոզվելու համար, որ այդ ամենը հեքիաթ չէ։ Նա իր ուրախությամբ առաջինը փորձեց կիսվել մայրիկի հետ, սակայն այդ պահին նրա հեռախոսահամարը անհասանելի էր։ Լիլվորի մանաս ինչ ա բերել ձմեր պապին ինձ։ Լիլիթ, ես տուն եմ նվեր ստացել ձմեր պապից, տուն, հասկանում ես տուն։ Զենֆիրայի խոսքով ինքը հավատում է հրաշքներին։ Հուսով է, որ նոր տարվա հետ ամեն ինչ նորովի կսկսվի եւ վատ հիշողությունները կմնան անցյալում։ Բարեմաղթանքների ժամանակն է։ Զենֆիրա ջան, շնորհավորում ենք, շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ, ինչպես ասում են, ամենալավն ու բարին, հավաքը եւ ձեր լավ դրամադրվածությունը ու լավատեսությունը կյանքում երբեք չպակասի։ Ամենալավն ու բարին ձեզ, ձեր ընտանիքին։ Բրավո։ Եվ դուք մնում եք ձեր տանը, իսկ մենք գնում ենք ցտեսություն։ Գնում եք այդքան շատ։ Այո։ Մենք դեռ ունենք կատարելիք, գեղեցիկ անակնկալներ։ Բա հաջողություն, ցտեսություն։ Ու այս ամենն անգույն ու անհետաքրքիր կլիներ, եթե չլինեին ամանորի հեքիաթին հավատացող երեխաներն ու նրանց ժպտացող աչքերը։ Հաջողություն մաղթելով ասացինք միայն մի բան. Զենֆիրա, երբեք չտխրես։ Սեղմեք հենց այստեղ եւ միացեք կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում, եթե իհարկե ցանկանում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որոնք մենք պատրաստել ենք ձեզ համար։ Երբ ժամացույցի սլակները ցույց տան կեսգիշեր ավետելով նոր տարվա գալուստը, մեզանից յուրաքանչյուրի համար կպատմվի մի նոր ու լուսավոր հեքիաթ։ Իսկ մինչ այդ մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո կիսաբաց լուսամուտները հեռուստատեսային եթերը վերադառնում նոր անակնկալներով։ Այս ժամանակն օգտագործեք այցելելու համար մեր պաշտոնական կայք եւ նվիրատվություն կատարելու համար։ Երակի W.FRF.KTM Անակնկալ նվերներ, բարձր տրամադրություն եւ հրաշքի սպասող ընտանիքներ, իսկ իրական հրաշքների աշխարհն այսօր տեղափոխվել է կիսաբաց լուսամուտներից ներս։ Իսկ այժմ այն մասին, թե ինչ անակնկալներ են ձեզ սպասվում այսօր մեր եթերում։ Живу я до того, чтобы у меня было вывести детей из этого положения. Постоянно я сахтаю и рукаману винкатаю. А мне ничего кахавато стало там. Дерево все в Че, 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 ако! Че! Վանաձորում ապրող 62-ամյա Լյուբով Ավերկինայի երկու թոռները, Կամիլան եւ Սյուզաննան հավատում են ձմեր պապիկին։ Ու ամեն տարի ամանորի գիշերը նրանք նամակ են գրում ու դնում են ճանապարհին մի երևացող տեղում։ Կամիլան ու Սյուզաննան հույս ունեն, որ նամակը գտնելով ձմեր պապը կիրականացնի իրենց երազանքը։ Սակայն ձմեր պապիկին ուղված նամակը այս տարի պատահաբար հայտնվեց կիսաբաց լուսամուտների եւ Family Rescue Fund-ի փոստարկղում։
սեփական տանիք ունենամ, բոլոր խնդիրներս կլուծվեն։ Այս երազանքով է տարիներ շարունակ ապրում 62-ամյա Լյուբով Ավերկինան, իր երկու թոռնիկների Կամիլայի ու Սյուզաննայի հետ Վանաձորի հանրակացարանում։ Շենքային անմխիթար վիճակի, կիսականդ պատերի, կաթող առաստաղի պայմաններում նա ամեն օր պայքարի մեջ է իր թոռնիկների օրվա հացը հայթայթելու համար։ Թորների խնամակալությունը ստանձնած տատիկը, չնայած որ ինքը անձամբ խնամքի կարիք ունի, գերադասում է չխոսել իր հիվանդությունների մասին։ Տիկին Լյուբան այսօր իր ողջ ուշադրությունը կենտրոնացրել է թորներին, Կամիլային ու Սյուզաննային բարեկեցիկ ու երջանիկ մանկություն ապահովելով։ Ընտանիքն ապրում է ծանր պայմաններում ու երազում երբեմնի պատկերացրած իրենց սեփական բնակարանի մասին։ Երբեք չի կարելի տրվել հուսահատությանը։ FRF-ի աջակցության շնորհիվ այսօր դժվարություններն արդեն անցալում են։ Շուտով ճերմակ ձյան թևերով կգա ամանորը, ձյունը կծածկի փոշոտ քաղաքի տխրությունը և Կամիլայի ու Սյուզաննայի համար ճերմակ էջից մի նոր կյանք կսկսվի։ Բարև ձեզ։ Կարելի է։ Բանը նրանում է, որ մենք մի փոքրիկ անակնկալ ունենք ձեր ընտանիքին։ Շատ գեղեցիկ միջոցառում կա կազմակերպված և մենք այսպես բոլորով եկել ենք ձեր հետևից, որ հրավիրենք և գնանք բոլորս այնտեղ ներկա լինենք, ես առաջարկում եմ հավաքվեք և ընդամենը մի քանի մի ժամով մոտավորապես բացակայեք տնից, մեր հետ լինեք այդ միջոցառմանը։ Այստեղ Վանաձորում։ Այո, Վանաձորումը։ Սյուզաննա, կգաս լավ միջոցառման։ Հա։ Ահա, Սյուզաննան համաձայնությունը տվեց, ուրեմն բոլորս գնում ենք անակնկալ միջոցառման։ Գեղեցիկ հեքիաթը հորինված է։ Սանտայի ուղեկցությամբ շարժվում ենք դեպի Կամիլայի և Տիկին Լյուբայի նոր բնակարան, զգուշությամբ շրջանցելով մեր այցի բուն նպատակը։ Ամանուր եմ մոտենում, ինչ երազանքներ, ինչ եմ որ ասում են ձմեր պապիկին նամակ են գրում, չէ՞, միշտ, ինչ կա ձեր երազանքների ցանկում։ Տատիկս ու ես մենակ բնակարանի մասին ենք երազում, որ բնակարան ունենամ, իսկ քուրիկս իհարկե խաղալի դա չէ։ Բոլոր երազանքներն իրականություն են դառնում, երբ դրան հավատում ես։ Նրանք չեն էլ պատկերացնում, ուր են գնում և ուր են տանում իրենց քայլերը։ Հիմա մենք ուղղակի ճանապարից մի տեղ էլ կմտնենք միասին, կծանոթանանք ևս մի ընտանիքի հետ և այդ ընտանիքին էլ կմիացնենք մեր այս ուրախ լավ մեծ խմբին և կգնանք այդ միջոցառման վայր, լավ։ Եղա։ Հիմա կծանոթանաս քո նման հրաշք մանուկների հետ, ես վստահ եմ, որ հիշելու ես ողջ կյանքի ընթացքում։ Համեցեք, հիմա մեզ կդիմավորեն։ Բարձես, բարձես, արի կանուվակյան։ Սուզանա, բարև է, ես տոնածարին ես նայում սրածը, հա։ Մենք ունենք շատ հետաքրքիր և գեղեցիկ անակնկալ կիսաբաց լուսամուտների կողմից, Ամերիկայում գործող Family Rescue Fund-ի կողմից։ Շնորհավորում ենք, այս բնակարանը ձերն է։ Շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, բոլորից, կիսաբացից, самое главное,
Благодаря Богу, это все совершилось. Извините, Гаяна сказала, что опаксума. Очень, да, хокучич нам нормально. И чем вы вичаки, мы чекин с банары, шат, шлак, асун, шат, гохен, дезанит, болорис. Я дожила до этого, что мои дети будут, особенно Камилочка. Я говорю, в таком состоянии она жила в этой общежитии. Ինչեւ որ մենակ չիտես էլ էտերեխ են, հաջողություն, երջակություն, առողջություն բոլորին, կագվայիցը պսկայ ճանապարը, միշտ կանաչլի, ջրի նման կյանք ունենա։ Տոնածառը արդեն զարդարված է, պատրաստ ամանորին, և մնում է վերջի խաղալիքը կախեք հենց դուք ինքներդ, և Կամիլա ջան, երևի դու այդ պարտականությունը կատարի։ Շնորհավորում ենք, ուրա։ Բոլոր այն նվերները, տուփերը, որ տեսնում ենք տոնածառի տակ, դա արդեն Ձմեր պապիկի կողմից նույնպես նվերներ են ձեզ, ձեր ընտանիքին, հետո կտեսնեք թե ինչ համեջը։ Ես առաջարկում եմ մի փոքր զբոսնել այս բնակարանով, և դուք տեսնեք, թե մենակ ես սենյակը չէ։ Կամիլայի սենյակից սկսենք, Կամիլա ջան, դուք առաջինը ոտքը դրեք։ Կահավորված, պատրաստ, որ դու ես տեր։ Անքան չէ կարող։ Անցնենք տատիկի և Սյուզաննայի սենյակ, համեցեք։ Սա էլ ձեր սենյակնա, նույնպես կահավորված։ Շատ շնորհակալություն, շատ կողեմ, շատ աստված ձեզ երկար կյանք տա։ Աստված ջան, դաշելա յա դա էտվա վերմենի, որ մեր մեջ ծուզեք ունենանք։ Հիմա շարունակենք կանանց համար ամենա կարևոր վայրը, խոհանոցը, համեցեք։ Համեցեք կահավորված, կահավորված խոհանոցը, ամբողջ տեխնիկայով, կահույքով։ Շատ շնորհակալություն։ Իսկ ամանորը սեղանի շուրջ բնականաբար դիմավորելու ինչ-որ ավանդույթ կա ձեզ մոտ։ Հիմա խնդրում եմ մոտեցեք սառնարանին։ Որովհետև սառնարանն էլ դատարկ չէ։ Սառնարանը նախապատրաստված է արդեն ամանորյա գիշերը դիմավորելու։ Երևան Սիթի սուպերմարկետների ցանցի կողմից։ Շնորհակալություն նրանց։ Շնորհակալություն բոլորին, ով մասնակցել, ով ձեր ամեկներ, շատ բոլորին առողջություն, շատ շնորհակալ եմ։ Կամիլան չի հավատում, որ բարեկարգ ու լուսավոր տունը այսուհետև իրենցն է։ Նա շրջում է, ծանոթանում իրենց նոր հարմարություններին և խոստովանում, որ իրենց հանրակացարանային մեկ սենյակից հետո այս բնակարանը անչափ մեծ է թվում։ Ամեն ինչին կհավատաս թվտանը։ Նոր շենքի հարևաններից ամենատարեցը գտավ իր նոր ընկերուհուն։ Դատի հաճելի է տեսնել, թե ինչպես է ևս մեկ ընտանիք տոնում երկար սպասված բնակարանամուտը։ Բարեմաղթանքների ժամանակնա, տատան թողել երբեք չլացի։ Կամիլայի աչքերում լինի միշտ երջանկություն։ Սյուզին, այս պահից ի վեր մոռանա այն ամենը, ինչ որ եղել է մինչև այս օրը, և սկսի իր մանկությունը վայելել ավելի հարմարավետ, գեղեցիկ, տաք պայմաններում։ Ձեզ համար ենք բարձրացնում ես բաժակները, շնորհավորում ամանորը, սուրբ ծնունդը,
Ուր երբեք, եթե լինեն արդյունքներ, միայն երջանկության արդյունքներ, ձեզ համար երջանի գեղեք։ Դե ինչ, հաջողություն ենք ձեզ մաղթում, ևս մեկ անգամ առողջություն, երջանկություն, որ ամեն ինչ լավ լինի ձեր ընտանիքում, ես գնամ արդեն, իսկ դուք մնացեք ձեր բնակարանում, հաջողություն։ Հրաժեշտ տալով տիկի Լուբային ու նրա թորնիկներին, ուզում ենք, որ 2017 թվականը լինի հեքիաթային ու անմոռաց։ Ուզում ենք հավատալ, որ երազանքներ կարելի է պահել ոչ միայն աստղ ընկնելիս, այլև կախարդական գիշերվա պայծառ երկնքից թափվող ամեն մի փոքրիկ փաթիլի հետ։ Շուտով, շատ շուտով մեր բոլորի կիսաբաց լուսամուտներից ներս կմտնի նոր 2017 թվականը և մենք բոլորս նոր սպասումով, նոր ծրագրերով, նոր ակնկալիքով և հույսով կդիմավորենք նոր տարին։ Դեռ ամիսներ առաջ Սայաթ Հայրապետյանի ընտանիքին թվում էր, թե աշխարի ամենաշատ խնդիրները իրենք ունեն, բայց հավատացեք, որ դա այդպես չէ, Սայաթն ու Արմինեն չէին հավատում, որ մի օր հաջողությունը կթակի նաև իրենց դուռը, այսօր նրանք կարող են վստահ ասել, որ յուրաքանչյուր մարդու համար գոյություն ունի ամանորի իր հրաշքը։ Ամանորյա հրաշքը իրականություն է, և դրա իրականացնողները մենք։ Այս ընտանիքի երջանկության բանաձևը սերն ու փոխադարձ հարգանքն է։ Չնայած սոցիալական դժվարություններին, Սայաթ և Արմինե ամուսնական զույգը չի դժգոհում ու երջանիկ է իրենց երեք զավակների հետ։ Դեռ ամիսներ առաջ Միացյալ Նահանգներում գործող Family Rescue Fund-ի հոգաբարձուների խորհրդի նախագահ Նազ Աթիկյան Բացկիջյանը վճարեց ընտանիքի մի քանի ամսվա բնակվարձը։ Երիտասարդների համար շատ կարևոր է զգալ այն աջակցությունն ու հենարանը, որի շնորհիվ ընտանիքը կայանում է, դառնում ավելի ամուր ու հաստատուն։ Սայաթն ու Արմինեն ևս երազանքներ ունեն։ Ժամանակն է այն իրականություն դարձնելու։ Family Rescue Fund-ի նախագահ Նազ Աթիկյան Բասկիջյանի գլխավորությամբ և Սանտա Կլաուսի միջոցով որոշեցինք Սայաթի երազանքը իրականություն դարձնել։ Ալո։ Բարև ձեզ, Ձմեր Պապիկն է կիսաբաց լուսամուտներից։ Սայաթ ջան, ձեզ և ձեզ ողջ ընտանիքին հրավիրում ենք ձեր շենքի բակ։ Հիմա։ Հա, հենց հիմա, սպասում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Սայաթ ջան, գալիք ամանուրն ենք եկել ձեզ շնորհավորենք։ Եվ մի փոքրիկ նվեր ունենք, Ամերիկայի Միացյալ Նահանգներից են ուղարկել բարերարները, ձեր բնակարանի վարձն է, սա, խնդրում եմ ընդունեք։ Մերսի շատ բոլորին ակնկալիքներով մեծ, որ ինձ օգնում եք։ Սայաթ ջան, երևի թե ձեր մոտ հարց է ծագում, թե ինչի այս հրաշալի եղանակային պայմաններին հենց դրսում, բացի այդ նվերից ևս մի անակնկալ ունենք ձեր համար, բնականաբար ամանոր, բնականաբար հեքիաթ և հրաշալի նվեր, որը խնդրում եմ նայեք այն կողմ։ Դեռևս չեմ կարողանում հասկանալ։ Մերսի շատ։ Ես պապոլ նվիրը տեսնում ենք ոնց որ։ Արմինեն ու Սայաթը չեին էլ կարող պատկերացնել նման անակնկալ։ Սայաթը շատ հուզված էր և կարծես չէր հավատում իր տեսածին։ Նա անընդհատ կրկնում էր, հրաշքներ լինում են։ Սայաջան, և վարորդի համար ամենակարևոր ատրիբուտը, մեքենան արդեն ունես, բանալին էլ վերցրու։ Շատ շնորհակալ, չգիտեմ ոնց ինչ ասել, ոնց ասել, անսպասելի էր, բայց
մեծ սրտից շնորհակալություն, չգիտեմ, ես նախ շնորհակալ եմ նրա համար, որ ինչ որ ակնկալիքները միայն իմ ընտանիքի լավ լինելն է, ես շնորհակալ եմ, որ այդ ակնկալիքներով եք ինձ օգնում, բոլորից շատ շնորհակալ եմ, կարողանում բաներ ասեմ ուղղակի, բարեք. Սայր ջան, շնորհավորում ենք, անփորձանք երթ, բարի երթ, շատ շնորհակալություն, չեմ կարողանում խոսքեր գտնել, որ արտահայտեմ, բայց ովքեր որ ինչ-որ լումա ներդրել են ու նվիրել են, ես շատ շնորհակալ եմ Աստված իրենց մեկը, թող 10,000 անի, որ այսքան կարողանում են օգնեն ու սենց ասած հույս տան, պարգևեն են հույսը, որը որ ապրելու համար, որը որ երեխաներին նաև մեծացնելու ամեն մեկին իրանպատակին, շատ շնորհակալ եմ։ Դե ի՞նչ, վալիր մեքենատ։ Այս ընտանիքի համար անհնարին թվացող խնդիրը կարծես թե լուծվել է։ Հուսանք, որ ինչպես այս ընտանիքի, այնպես էլ նրանց շրջապատող մարդկանց շրջանում կրկին կարդանա հույսը, ավակալու և պայքարելու։ Ուրախությունից շփոթված Սայաթն ու իր ընտանիքը նստեցին իրենց մեքենան ու առաջին պտույտը կատարեցին քաղաքով։ Հավատս չի գալի ուղղակի։ Որ էլ ուրիշի մեքենա չեմ կշել։ Այսօր մարդիկ հավատով սպասում են ամանորի գիշերվան, չէ որ այս գիշեր կարող են իրականանալ ամենա նվիրական երազանքները, իսկ որպեսզի հրաշքներն իրականանան, կատարեք նվիրատվություն հենց հիմա այցելելով մեր պաշտոնական կայք, եռակի WFRF.am, մենք կվերադառնանք ռոպեներ անց կրկին, տոնական տաղավար։ Տոնական ու բարձր տրամադրությամբ շարունակում ենք ամփոփելով ձեր ուշադրությանը ներկայացնել 2016 թվականի ձեռքբերումներն ու հաջողությունները։ Հաղորդման այս հատվածում առաջարկում ենք դիտել։ Չէ, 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 ակո։ Չէ։ Զովունիում ժամանակավորապես բնակություն հաստատած 30-ամյա Զոհրաբ Սիմոնյանը և 23-ամյա Ծովինար Հայրապետյանը դժվարությամբ են մեծացնում իրենց երկվորյակ տղաներին, Արամին և Արթուրին, երեխաներին կատ գնելու համար նրանք նույնիսկ վարկ են վերցրել։ Զոհրաբ Սիմոնյանի խոսքով նա գտել է այն միակին Ծովինարին, ով պատրաստ է իր կողքին լինել երջանկության և դժբախտության, ցավի ու առողջության և ցանկացած լավ կամ վատ պայմանների դեպքում։ Զոհրաբ Սիմոնյանը և Ծովինար Հայրապետյանը ժամանակավոր բնակվում են Զովունիում։ Տունը, որում ապրում է ընտանիքը, չունի տարական կոմունալ հարմարություններ, չունի ոչ հոսանք, ոչ ջուր։ Ամուսինները մեծ դժվարությամբ են պահում իրենց երկվորյակ որդիներին, Արամին ու Արթուրին։ Խոնավ ու ցուրտ սենյակում, երբեմն կուրտ, երբեմն կիսաքաղցր գիշերներ անցկացնելով, արել են ամեն ինչ, որպեսզի երեխաները ծնողական ջերմության ու գուրգուրանքի պակաս չզգան։ Ծովինարն ու Զոհրաբը առողջական խնդիրներ ունեն, բայց բուժում ստանալը նրանց ծրագրերում առաջնային չէ։ Այսօր նրանք ուզում են առողջ մեծացնել իրենց որդիներին, ապահովելով անհոգմանկություն։ Զոհրաբ Սիմոնյանի ընտանիքը չի կորցրել հավատը ու շատերի պես սպասում ու հավատում է նոր տարվա հրաշքին։ Տարիներ շարունակ Զոհրաբն ու Ծովինարը երազել են տուն ունենալու մասին, այսօր նրանց երազանքը իրականություն է դարձել։ Թերթելով անցնող տարվա վերջին էջը, այսօր այս ընտանիքը տարին կդիմավորի նոր բնակարանում։ Չունենալով բնակարան, Ծովինարն ու Զոհրաբը նոր տարին միշտ դիմավորել են արտասովոր պայմաններում, առանց նոր տարվա բացված սեղանի ու տոնածառի շուրջ պտտվելու։ Երիտասարդ ամուսինները իրենց երկու անչափահաս տղաների հետ նոր տարին դիմավորելու են իրենց սեփական բնակարանում, որի մասին տարիներ շարունակ երազել են։ Ամանորյա հրաշքը թակեց նաև նրանց դուռը և իրականացրեց
Նրանց երազանքը եւս բնակարանը մուտի եւ ամանորի լավագույն բարեմաղթանքը ընտանիքին ուղղելու համար նրանց այցելեց Սանտա Կլաուսը։ Բարև ձեզ։ Կարելի՞ է։ Կարելի։ Բարև ձեզ, վայ, փոքրիկները լացում են։ Ոչ, շնորհակալ եմ։ Ոնց եք։ Լավ, շնորհակալություն։ Ամանորը ոնց եք պատրաստում դիմավորել։ Ապագա նոր տարի չենք տեսնում մեր տան մեջ, որովհետև ինչ-որ գումարային խնդիր ա, բանը ինչ-որ չապով անուն երեխեքի, ինչքանով որ կկարողանանք։ Շատ գեղեցիկ միջոցառում ունենք կազմակերպած, դե ամանորը մոտենում և բնականաբար պետք ա շնորհավորենք։ Եվ առաջարկում եմ ձեզ մեր հետ գնանք այդ միջոցառմանը, եթե դեմ չեք։ Անակնկալի հեքիաթը հորինված էր, և մենք ճանապարհ ընկանք հանդիպելու համար ենթադրյալ հյուրերին։ Սանտան ամեն կերպ փորձում էր շեղել ծովինարի ուշադրությունը ճանապարից։ Հիմա մենք մի հատ միջոցառման ենք գնում, բայց մինչև այդ տեղը գնալու միջոցառման, բնականաբար այստեղ ևս մի ընտանիք ունենք, շատ լավ, շատ գեղեցիկ ընտանիք է, բալիկների հետ մտնենք, եթե դեմ չեք, միասին իրանց մոտ, իրանց էլ վերցնենք ու շարունակենք արդեն ճանապարհը։ Բոլորս միասին։ Կարճ ժամանակ անց մենք արդեն հասանք Եղվարդ քաղաք, ուր ծովինարն ու զոհրաբը պետք է գտնեին իրենց կորցրած երազանքը։ Որքան էլ փորձեցինք թաքցնել մեր այցի նպատակը, չստացվեց։ Հենց շենքի բակում տեսնելով պատին փակցված մեր ցուցատախտակը, ծովինարը սկսեց արտասվել։ Հասկանում եմ, որ դժվար ես տարիքում հավատակ։ Բարը, ուրա մամա, մամարի պայելը։ Ուրա, մամարի պայելը։ Ուրա, մամարի պայելը։ Ուրա, մամարի պայելը։ Ուրա, մամարի պայելը։ Ինգել հանգստացի։ Հիմա հանգստանում ենք։ Հանգստացի։ Եվ ուղղակի բոլորով եկեք ծափարենք և շնորհավորենք։ Այս բնակարանը, որտեղ դուք գտնվում եք, այսուհետ ձերն է։ Կիսաբաց լուսամուտների կողմից և Family Rescue Fund-ի կողմից։
ջերում, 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 Շնորհավոր, շնորհավոր գալիք համանորը ձեր բնակարանում։ Առողջ եղեք, երջանիկ եղեք, որ ամեն բան ձեր ընտանիքում լինի լավ։ Շատ շնորհակալություն բոլորից է, անչափ շնորհակալություն։ Շնորհավոր լինի։ Մտովի հրաժեշտ ենք այն մի սենյակին, որտեղ դուք բնակվում էիք, ու շրջենք արդեն ձեր բնակարանով։ Ծովինարը հուզմունքից դողալով Սանտայի ուղեկցությամբ շրջեց և ծանոթացավ իր նոր տան պայմաններին։ Ասեմ, որ սառնարանը նույնպես նախապատրաստված ամանորյա խրախճանքի համար, ամանորը դիմավորելու համար և այս ամենի համար շնորհակալություն Երևան Սիթի սուպերմարկետի ցանցին։ Ծովինարը խոսքեր չէր գտնում։ Ես դրսում արդեն վատացա, արդեն շուտից չեն երիկում ինձ։ Լավ, ինչ էիք մտածում, որ եկանք ձեր մոտ, ինչ էիք մտածում, ինչ ալինելու։ Ոչինչ, մենք գիտենք, որ բանը մնացած մարդկանց պես, ասենք, դե որ տունը դատարկ էր, լվացքի մեքենա, սառնարան, տենց ինչ որ ուտելիք, բան սնունդ կլինի շատ։ Բայց այսպիսի բան չէիք սպասում։ Բայց այսպիսի բան չէիք սպասում։ Դե սպասեք ու հավատացեք, վերջ, սա ձեր բնակարանը։ Ես չէի հավատում, որ սենց մեծ անակը կար կլինի, բայց շատ շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներից, բոլորից, ովքեր ես գործում և մնացած բոլոր գործերում ներդրում են ունեցել, ես շատ շնորհակալ եմ բոլորից, շատ գոհ եմ, ու շատ երջանիկ եմ, սենց պարչեր կար։ Լեզուն բացվեց, ամեն ինչ նորմալ է, բրավո, շնորհավորում ենք։ Փոքրիկ Արթուրն էլ որոշեց իր առաջին քայլերը կատարել սեփական նոր տանը։ Դե ինչ, մնում է, որ դուք մեզ ձեր հյուրերին, ձեր բնակարանից արդեն հիմա ճանապարեք, մենք ձեզ մաղթենք գալիք համանորը լինի շնորհավոր, երջանիկ եղեք և թող այս ամեն ինչով ձեր ընտանիքի հրաշք մանուկների ողջ պրոբլեմները լուծվեն։ Այս հրաշքներով լի օրը Ծովինարն ու Զոհրաբը դեռ երկար կհիշեն, դե իսկ մենք հրաժեշտ ենք տալիս իրենց խոստանալով, որ անպայման կրկին կհանդիպենք։ Սեղմեք հենց այստեղ, եթե ուզում եք առաջինը տեսնել մեր բոլոր տեսանյութերը։ Միացեք կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում։ Անակնկալներն այսքանով չեն ավարտվում։ Առջևում նոր անհավանական թվացող երազանքների անհավանական իրագործումներն են։ Դուք էլ կարող եք միանալ երազանքների իրագործմանը կատարելով նվիրատվություն։ Այցելեք մեր պաշտոնական կայք Երակի WFRF.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Ասում են նոր տարվա կախարդական գիշերը, երբ հանդիպում են հին ու նոր տարիները,
Իրականանում են բոլոր բարի երազանքներն ու ցանկությունները։ Մարդիկ ուզում են հավատալ, որ տարվա մեջ գոնե մեկ օր հրաշքներ կատարվում են, եւ բոլորս մի ամբողջ տարի սպասում ենք այն կախարդական գիշերվան, երբ կարող են իրականանալ բոլոր երազանքները։ Այս նոր տարին Պարուժն ու նրա 3 երեխաները կդիմավորեն առանց սիրելի կնոջ ու մայրիկի։ 3 տարի առաջ նա ուներ երջանիկ ու համերաշխ ընտանիք, իսկ կնոջ Արմենուհու մահվանից հետո Պարույրը հասկացավ, որ այս ամենը վատ երազ չէ ու ոչ էլ անհաջող կատակ, այլ դառը իրականություն, եւ նա հիմա ստիպված է այդ ցավի հետ ապրել, ապրել առանց նրա, առանց իր կյանքի իմաստի, առանց իր սիրելի կնոջ։ Պարույր Թորոյանի ընտանիքում առավոտները բացվում են նոր հույսով, որ ամեն ինչ լավ կլինի։ 3 տարի առաջ Պարույրի կնոջ Արմինեի մոտ հայտնաբերված քաղցկեղը խորացրեց ընտանիքի սոցիալական վիճակը։ Պարույրը իր 3 երեխաների հետ չէր հանձնվում, պայքարում էր Արմինեին կրկին առողջ տեսնելու, նրա ջերմությունն ու քնքշանքը կրկին վայելելու համար, բայց ավաղ կատարվեց անդառնալին։ Կնոջ մահը ծանր հետք է թողել Պարույրի վրա, ու այսօր էլ նա չի կարողանում առանց ուզմունքի ու արցունքների հիշել իր սիրելիին։ Էսի իմ Արմինը, տիկինն է սա, որ իմ արևն էր, արևը բացակայես թողես կիսալուսին։ Պարույրը կարոտով է հիշում միասին ապրած օրերը։ Արմինեն իմ երկրորդ կեսն էր, նույնիսկ ամբողջը, խոստովանում է Պարույրը։ Դժվար, բայց մեծ ջանքերի գնով Պարույրին հաջողվում է հոգալ ընտանիքի հոգսերը։ Պարույրը համոզված է, որ գալիք տարում նոր լուսավոր էջեր ու երջանկություն կբացվի իրենց ընտանիքի համար։ 2016 թվականի հետ անցյալում կմնան բոլոր դժվարություններն ու հոգսերը, պայծառ գալիքի մեծ հույսով ապրող Թորոյանների ընտանիքը համոզված է։ Բաղը վերջապես լավ է լինելու։ Ասում են, տարվա ընթացքում չիրականացած երազանքները իրականանում են ամանորին։ Հարմարավետ տուն ունենալը երազանք է եղել Թորոյանների համար, սակայն հույսը շատ փոքր էր, որ երազանքը երբևէ իրականություն կդառնա։ Family Rescue Fund-ն էլ որոշեց նրանց ցանկությունը իրականություն դարձնել ու բնակարան նվիրել։ Պարույրը ձմեր պապիկի ամանորի հրաշքին հավատում էր, բայց երբեք չէր մտածում, որ նա մի օր հենց իրենց հյուր կգա։ Ողջույն ձեզ։ Ողջույն ձմեր պապ ջան։ Թորոյանների բազմանդամ ընտանիքի 3 երեխաներից եւ ոչ մեկը նույնիսկ չէր էլ փորձել կախարդանքին ու ձմեր պապին հավատալ։ Ես տեսնում եմ արդեն պատրաստվել եք 2017-ին, օրացույցը արդեն փակծված է։ Դե ինչ, մենք անակնկալ ունենք, շատ գեղեցիկ անակնկալ է փոքրիկների համար, առաջին հերթին լինելու, առաջարկում եմ, որ մեզ հետ միասին գնանք այդ տեղը, որտեղ որ այդ միջոցառումը տեղի է ունենալու, լավ։ Ամանորը դա հեքիաթային մի տոննա, որը փոքրիկների համար մանավանդ պետք է լինի անմոռանալի։ Մենք մի ընտանիք էլ ունենք, շատ գեղեցիկ լավ ընտանիք փոքրիկների հետ միասին, եթե դեմ չեք, հիմա մենք ճանապարհին կմտնենք, իրենց էլ կվերցնենք ու նոր կգնանք բոլորս միասին մի հրաշալի գեղեցիկ միջոցառման։ Զգուշությամբ շրջանցելով մեր այցի բուն նպատակը, Թորոյանների ընտանիքի հետ Սանտայի գլխավորությամբ ճանապարհ ընկանք։ Հիմա Այսքան ճանապարհ կդրե եկել ես ոչի բան, հիմիստե պետք է սայտակես մեր պապիկ։ Բարձրանալով այդքան երկար թվացող աստիճանները, նրանք չէին էլ պատկերացնում, որ յուրաքանչյուր քայլ նրանց ավելի ու ավելի է մոտեցնում իրենց բաղձալի երազանքին։ Այսօր Թորոյանների կյանքում նոր ու լուսավոր էջ է բացվում։ Դե ինչ, համեցեք, հիմա տեսնենք, թե մեր փոքրիկները որտեղ են այս բնակարանի։ Բարև ձեզ, ինչպես եք։ Շատ ուրախ եմ։ Գերեկո Պարույր,
Բարև ձեզ, հարություն, Արամ, Աննա։ Վաղն ավելի լավ է լինելու։ Ձեր ընտանիքի համար վաղը իրոք ավելի լավ է դառնում։ Դուք կզգաք, թե ինչպես է փոխվում ձեր կյանքը։ Այսօր իմ կյանքի երջանիկ օրերից մեկն է, որովհետև ձեր կյանքի ամենաերջանիկ օրն է։ Իհարկե։ Բարի գալուստ ձեր նոր բնակարան։ Շնորհավոր։ Բարո ջան, դե ամենակարևորը, բարո վայլեք, շնորհավորում ենք։ Շնորհակալություն բոլորից, այս հենց անձնակազմից, շատ հոգաչափ հուզված եմ, բայց ապշացել եմ ամեն դեպքում ու հեքիաթային չի, յուրաքանչյուրը ես էս ամենի չհասնելով շատ բան իմացա, հույսս չեմ կորցրել։ Շնորհակալություն ձեր բոլորից, օտարության մեջ գտնվող բարի մարդկանց, որ այսօր կարող են աջակցեն, հանեն մարդկանց, ես գոհ եմ, թող իրանց ընտանիքներից ապակաս լինեն։ Ձերքիցը ներքանա, այո, այսպես են շնորհավորում։ Բնակարանը իսկապես մեծ նվեր է Պարուհիի ընտանիքին։ Դե ինձ փոքրիկները զարդարեն վերջին փոքրիկ խաղալիքը։ Միչայլոց ասեմ, փոքրիկներ, այն բոլոր տուփերը գեղեցիկ, որ տեսնում եք, դա էլ ամանորի նվերներն են ձեր, դուք հետո կարող եք նայել, տեսնել, թե ինչ նվերներ են, իսկ հիմա ինձ թվում է, պետք է շրջել բնակարանով, տեսնել, թե ինչ բնակարան է, որ սենյակը ումն է, համեցեք։ Տան տերերն էլ Սանտայի ուղեկցությամբ շրջեցին ու ծանոթացան իրենց նոր բնակարանի հարմարություններին։ Երեք սենյականոց բարենորոգ բնակարանը տան տերերին հանձնվեց կահավորված ջերուցման համակարգով և անհրաժեշտ կենցաղային տեխնիկայով հագեցած։ Շնորհակալություն, սա էլ տատիկի, պապիկի և փոքրիկի սենյակներ, շարունակենք։ Եվ իհարկե երևի տատիկին ամենաշատը կհետաքրքրի հաջորդ տեղը, դա խոհանոցն է, համեցեք։ Ցնցո, իրոք, ձմեր պապույան, ապշեսնողա։ Աստված թող բարով այլ են երեխեքը, ձմեր պապին։ Եվ իհարկե ինչպես ասեցինք, սառնարանը, որը նախապատրաստած է ամանորին ընդառաջ։ Եվ ասեմ, որ դուք արդեն երևի կռահեցիք, որ սառնարանը սնունդով ապահովել է Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը։ Մենք էլ շնորհակալություն ենք հայտնում Սիթի ցանցի աշխատակիցներին։ Դե ինչ, շնորհավորում եմ ևս մեկ անգամ, թող սենց բարձր լավ երաժշտությունը, ուրախ երաժշտությունը և ուրախ տրամադրությունը ձեր տնից անպակաս լինի, իսկ արդյունքները լինեն միայն այսպիսի երջանկության արդյունքներ։ Ամենալավն ու բարին, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Ուրա։ Ուսանք, որ Թորոյանների ընտանիքը այս տարի կվերգտնի կորցրած հույսը վաղվա օրվա հանդեպ ու այստեղ մեծացող երեխաները անհոգ և երջանիկ մանկություն կունենան։ Մենք էլ մեր հերթին կանենք ամեն ինչ նրանց վաղվա օրը ավելի լավ դարձնելու համար։ Բարով վայելեք, ամենայն բարիք ձեզ։ Շնորհավոր ձեր բոլոր տոները գալիք, ամանորը, սուրբ ծնունդը, ամենալավն ու բարին ձեզ, ձեր ընտանիքին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ձմեր պապիկ, ի սրդ է, մենք էլի շատ ապշած ենք և ցնցված իրոք այս նախաձեռնողներին։
կիսաբացին ոչ ընթողայ, ես կուզենայի, որ այն ամենացածր մարդու էսը ոտի ելներ ու կյանքը թո հետաքրքիր լինի, գունավոր, պայծառ լինի բոլորիս համար, թո խաղաղության աղավ լինի, երկրի խաղաղություն լինի։ Շնորհակալություն հայտնենք այն բոլոր բարերարներին, որոնց շնորհիվ իրականություն դարձան մեր տաղավարում հայտնված ընտանիքների երազանքները։ Այս ընտանիքներից յուրաքանչյուրի ուրախությունը մեր ուրախությունն է ու մեր հաջողությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող հայրենակիցների ջանքերով այսօր շատ ընտանիքներ սկսեցին ապրել ավելի բարեկեցիկ կյանքով։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր այս տարիների ընթացքում մեր կողքին են։ Համոզված ենք, որ միացյալ ուժերով շատ բան կարելի է փոխել։ Բարեգործի Գերագույն Շահն իրեն ուղված օրնանքն է։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել այն բոլոր մարդկանց, ովքեր այս տարիների ընթացքում մեր կողքին են եղել եւ աջակցել են մեզ։ Առանց ձեր օգնության մեզ չէր հաջողվի անել այն, ինչ անում ենք։ Համոզված եմ, որ միացյալ ուժերով շատ բան կարելի է փոխել։ Ձեզ ուրախ ու ձեռքբերումներով լի տարի եմ ցանկանում։ Ցանկանում եմ, որ այս տարի ավելի թեթև նայեք կյանքին ու ուրախանաք, որովհետև կյանքը վազում է եւ վերջում մեզ միայն մնում են մեր կյանքի ուրախ հիշողությունները։ Թող նոր տարին երջանկություն, սեր ու համերաշխություն պարգևի բոլորին։ Թող անցնող տարում մնան բոլոր հոգսերն ու դժվարությունները եւ թող բոլորս միասին լավատեսությամբ ու դրական լիցքերով մտնենք 2017 թվականին։ Սպասեք հրաշքների եւ դրանք անպայման կիրականանան։ Կհանդիպենք 2017-ին, ցտեսություն։ Սեղմեք այստեղ, եթե ուզում եք տեսնեք այն ամենը, ինչ դուրս է մնացել հեռուստատեսային ցուցադրումից։ Կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքը YouTube-ում։ Մենք այստեղ ենք 24 ժամ։